Այստեղ նախասրահն է լինելու, մեր այս կողմում լինելու է խոհանոցը, բոլոր կանանց եւ իմ սիրելի վայրը։ Ընթարցակ ճաշասենյակ, հյուրասրահ, 4 ննջասենյակ առաջին ու երկրորդ հարկերում կանաչապատ բակ։ Մի քանի ամիս է երիտասարդ ամուսինների սեփական տուն ունենալու երազանքը գործնական փուլում է։ Որ շուրջը նայում ես, տարիներով մարդիկ կառուցում են, հասնում են որոշակի տարիքի, նոր կարողանում են ունենալ իրենց սեփական անկյունը, իսկ պետության այս ծրագրի շնորհիվ մենք կարողացանք բավականին շատ արագացնել այդ ընթացքը եւ մոտավորապես 1 տարուց ունենալ լրիվ պատրաստի տուն։ Կարապետյանները սահմանամերձ բնակավայրում պետական աջակցությամբ տուն կառուցելու ծրագրի առաջին շահառուներից են։ Սկզբում դժվար էր հավատալ, բայց գործընթացը սկսեցին ու համագյուղացիներին էլ իրենց օրինակով վարակեցին։ Խոշոր շահառուներից ոնց որ մի հատ այնպես առավելություն էլ ներելի, շատ ոգևորված, ուրախ։ Արենին 80 սահմանամերձ գյուղերից մեկն է, որտեղ տուն կառուցելու համար պետությունը մինչև 16 միլիոն դրամ է տրամադրում։ Շահառուն գործընկեր բանկերից մեկի կամ ֆինանսական կազմակերպության հետ հիփոթեկային պայմանագիր է կնքում։ Փուլ ստանում կառուցապատման գումարը։ Ծրագրի կարևոր նպատակներն են ժողովրդագրական խնդիրը, այսինքն տուն չունենալ իրենց ենթադրում է ընտանիքների դուրս գալը գյուղից, ինչը իհարկե ցանկալի չէ, հատկապես եթե խոսում ենք սահմանամերձ գյուղական բնակավայրերի մասին, եւ իհարկե գյուղերի բնակֆոնդի թարմացումը, եւ հենց դրանով է պայմանավորված, որ ծրագրի շրջանակներում իրականացվում է բացառապես կառուցապատում եւ գույքի ձեռքբերում նախատեսված չէ։ Շահառու կարող է լինել սահմանամերձ գյուղում սեփական հող ունեցողը, որտեղ տուն կառուցելու իրավունք ունի։ Պիտի լինեն օրինական ամուսիններ, որոնցից առնվազն մեկը մեր երկրի քաղաքացի է։ Ծրագրից կարող են օգտվել նաև Հայաստանի քաղաքացիություն ունեցող Ղարաբաղից տեղահանվածները։ Տարիքը, երեխաներ ունենալու հանգամանքը կամ առավել եւս ֆինանսական հնարավորություններն այս դեպքում էական չեն, փոխտվողն էլ երաշխավորն էլ պետությունն է։ Ծրագրի ներքո նախատեսված է, որ 23 թվականին մենք կունենանք շուրջ 300 շահառու, ինչի համար 23 թվականի պետական բյուջեով նախատեսվել է 466 միլիոն դրամ, 24 թվականի համար ակնկալում ենք, որ կունենանք ընդհանուր առմամբ 540 շահառու, եւ այդ նպատակով 2024 թվականի պետական բյուջեով նախատեսվել է 1.2 միլիարդ դրամ։ Դիմումների ընդունման գործընթացը սկսվել է այս տարվա մարտից։ Արդեն 200-ից ավելի հայտ են հաստատել Սյունիքի, Տավուշի, Վայոց ձորի, Գեղարքունիքի, Արարատի մարզերից։ Պարտադիր պետք է ունենալ նախագիծ եւ նախահաշիվ։ Նշեմ, որ նախագծերի տիպային նմուշներ տեղադրված են քաղաքաշինության կոմիտեի պաշտոնական կայքեջում, եւ եթե այս կատալոգում տեղադրված նախագծերը բավարարում են մեր շահառուների պահանջներին, վերջիններս կարող են ուղղակի անվճար ներբեռնել եւ օգտագործել այդ նախագծերը։ Այստեղ կպահանջվի միայն համապատասխան նախահաշվի կազմումը եւ տեղայնացումը իրենց հողին։ Շահառուն կարող է նաև սեփական տունը սեփական նախագծով կառուցել։ Դրա համար պետությունը չի վճարի, որպեսզի վստահ լինեն, որ կառավարության տրամադրած միջոցները նպատակային են օգտագործում, սեփականատերը ֆինանսավորման ամեն փուլից առաջ հաշվետվություն կներկայացնի։ Եթե ավարտական ակտը առավելագույն 3 տարի հետո չի ներկայացվում, այսինքն տունը չի հանձնվում շահագործման, աջակցությունը դադարեցվում է, արձանագրելով, որ գումարները նպատակային չեն օգտագործվել, եւ այդ պահի դրությամբ վճարված գումարներն էլ վերադարձվում են պետ բյուջե։ Տան հիմքն արդեն գցել են, տնական գինով աչքալուսանք են անում։ Հայրն իր տանը հանգիստ նստել չի կարող, փոքր որդին տուն է կառուցում, գալիս է, որ սեփական աչքով տեսնի, հետևի, ամեն բան տեղը տեղին արվի։ Տուն կառուցելը կատակ բան չի, իրենք մարդուկին տարիներով են սպասել տնամուտին։ Պարտ եմ արել, սաքել, հետո պարտ եմ արել, էլի, դես 10 տարի քաշել այդ շենքը կառուցենք։ Դեռ չեն պատկերացնում, բայց Չինարար վարպետը վստահեցրել է, կարճ ժամանակից տունը պատրաստ կլինի, Ենոքյանների գերդաստանը կմնա հայրենի գյուղում, կշենացնի, սահմանը պահողի թիկունքն էլ ամուր կլինի։